Երբեմն Հայաստանի Հանրապետությունում չեն նկատում, որ օրինակ մեր երկրից ընդհանրապես դուրս է եկել եւ դուրս է մղվել ընտրություններ կեղծել հասկացությունը։ Չկա ոչ մեկ դրա մասին չի խոսում։ Այն բանի հնդկական առածի հետ կապված, այդ առածը ես վերջերս շատ եմ հիշում, ասում այն ինչն է ինչը, որին չես նկատում, քանի դեռ նա չի հեռացել։ Եվ ըստ այդ վարկածի այդ առողջությունն է։ Հիմա այն ինչն է ինչն է, որի մասին չես մտա, չես նույնիսկ չես էլ տեսնում իր գոյությունը, քանի դեռ ինքը չի հեռացել, դա ժողովրդավարությունն է։ Դա ազատ ընտրություններն են։ Ոչ մեկ չի նկատում, ասում այի, ոչ մեկ չի ասում, այ ժողովուրդ, էս ինչ տեղի ունեցավ։ Որ մեր երկրում եկեք գնայինք մի տարի առաջ քաղաքացուն ասենք, քաղաքացի ջան։ Եվ մենք ասում էինք, ասում էինք, քաղաքացի դուք որոշիչ ուժ եք, դուք ձեր մի քվեով կարող եք որոշել երկրի քաղաքական ուժերի, քաղաքական գործիչների, վարչապետերի, նախագահների ճակատագիր։ Մի տարի առաջ մենք քաղաքացուն ասենք այդ, ինչ կասեր քաղաքացին։ Եվ ասում են մեզ. Դայ, դավայ։ Բայց այսօր ոչ մեկ նույնիսկ կասկածի տակ չի դրվում, այս դիսկուրսը վերացել Հայաստանի Հանրապետությունից։ Եվ ստեղ չկա ոչ մի տոկոս ազգային վիճակագրության ծառայության եւ որևէ վիճակագրական ծառայության տվյալներում դուք չեք գտնի տող։ Ժողովրդավարություն աճել է, ենթադրենք, 79.8% ըստ ընդ որում ըստ ռեգիոններնի։ Ոչ մեկ չի ասում, այդ ինչ հրաշք է տեղի ունեցել, որ երկրի գոյության 28 տարվա ընթացքում Հայաստանի Հանրապետությունում տեղի են ունենում խորհրդանական ընտրություններ ու միջազգային դիտորդական առաքելությունը ոչ մի պրետենզիա չունի իշխանությանը, ոչ մի պրետենզիա չունի ընտրությունների արդյունքների վստահելությանը։ Եվ իր հայտարարության մեջ գրում է, մեջբերում եմ, արտահերթ խորհրդանական ընտրություններն անցկացվել են հիմնարար ազատությունների պահպանմամբ և վայելել են հանրության լայն շրջանակի վստահությունը։ Այդ ինչ հրաշք է տեղի ունեցել, որ այսօր աշխարհում բոլոր երկրները առանց նույնիսկ որևէ վերապահման ընդունում են, որ Հայաստանի Հանրապետությունը ժողովրդավարական երկիր է, Հայաստանի Հանրապետությունում ընտրությունները տեղի են ունենում ազատության, արդարության և թափանցիկության պայմաններում։ Ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել հետևյալ փաստի վրա։ Սկսած 2018 թվականի մայիսից նախկին խորհրդանական մեծամասնության ներկայացուցիչները, թաշկինակները առած, առավոտից իրիկու լացեր էին դնում Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեաժողովի միջանցքներում, որ վայ մեզ էստեղ հետապնդում են, հալացում են, չգիտեմ ինչ են անում, և նրանք համարում էին, որ այն մանիպուլացիաները, որ նրանց հաջողվել է անել իրանց իշխանավարման տարիներին, որ ամենասուր հարցերը այսպես լղոզեն, ծռեն, դզեն, փչեն, իրանց հաջողվելու է հիմա էլ հակառակ պրոցեսը անել։ Եվ ուրախ եմ արձանագրել, հույս ունեմ, որ դուք տեսել եք դա, ընդամենը 2 օր առաջ հրապարակվեց Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեաժողովի Հայաստանի համազեկուցողների հաղորդագրությունը Հայաստանի Հանրապետության կատարած այցի նկատմամբ, և 3-րդ Հանրապետության պատմության մեջ առաջին անգամը, որ համազեկուցողները գալիս են և այցի արդյունքներով 0 պրետենզիա Հայաստանի Հանրապետության կառավարության նկատմամբ, 0 կասկած Հայաստանի Հանրապետության կառավարության մտադրությունների նկատմամբ, 0 կասկած Հայաստանում տեղի ունեցող քաղաքական փոփոխությունների վեկտորի նկատմամբ։ Եվ սրանք բաներ են, որ չեն նկատվում, ինչպես չի նկատվում առողջությունը։ Առողջ մարդը ամեն օր վեր չի կենում, հայտարարում ասում, վայ, ես առողջ եմ, ես ինչ լավ է, ես առողջ եմ։
Եվ ես սա չեմ ասում որպես պրիտենզիա։ Ես սա ասում եմ որպես հաջողություն։